Երևանին ավարտեց ինչ ճիշտ հասկացա, թե դուք եք արել, թե չէ, մենք չենք արել։ Ասենք ստեփի չենք մտածում։ Ոչ շատ մեծ ծախսերի, հետո եթե կսկսի աշխատել ավելի մեծ մասնավորներում։ Բաղը բարձրի էլեկտրական շարժիչով մտածելները պետք է ներդնենք մեր բանի համար, բարձերի համար։ Ասենք կապանի նկար ստեղծան արված է։ Հիմա ես մի բան ասեմ, նոր ինձ բան եմ ունարկել, վիդեո եմ ունարկել, էլեկտրական բանով շարժիչով ինքնացելներ սկսել եմ արտադրել, արդեն վստահ եմ, որ մի քանի, եթե ոչ հիմա, մի քանի տարուց սկսելու է բանը, սերիական արտադրություն, 10-12 հոգի, 30 մետր է իրան պետք թռնել և վայրի շպատավորում։ Կարճ թռիչկուղիները սարքեն։ Հա, բավարարչապես, ուղաթիռնել է շատ բան, որտեղ շատ տուրիստներ կան, որ ուզում են ուղաթիռով գնան Տաթև, հետո գան, ու ինքը շատ թանկ է ուղաթիռ մեսնող վրա։ Հեսա, ես ինքնաթիռի առաջի թռիչքն է տեղի ունեցել մայիսին, իրոքը։ Նոր նայեցի, 50 մետր պետք է իրան թռիչքի համար, 30 մետր բանի համար, վայրեջքի համար։ Շատ թանկել չի լինի։ Չէ, բայց սա առաջինն է, հիմա ես կարծում եմ արժի ինչ անել։ Էս ընկերության հետ պետք է հիմնականից կապ հաստատել, ասել, որ մենք ձեր ապրանքով հետաքրքրված ենք։ Սկզբից իհարկե թանկ կլինի, բայց դե առաջին նմուշը։ Կարո՞ղ ունենալ համար գողված դնի, պարոն։ Ես հիմա ձեզ եկցեմ ինչա տեղ ունենում, նոր որ ասում եմ ռազմավարության հետ կապված, որ ԻԿԱՕ-ն հիմա բոլոր ավիացիաներին ասել է, որ 27 թվականին դուք արդեն պետք է պատրաստնեք այս ոլորտը։ Էլեկտրական։ Այո, այս ոլորտը կոչվում է Վիտոր։ Ինչ-որ վերտիկալ բանի։ Բայց սա վերտիկալ չի։ Սա հենց այդ ամբողջը ու ինքը ավելի գնում է նրան, որ էլ թռիչքով պետք չի հենց այիջնելու։ Ավիացիայում ունենք հիմա կարգին մշակում, որի արդյունքում մենք բաժին պետք է ունենանք, որը պետք է կառավարի այսպիսի բաները, կառավարի դրոնները, ընդ որում այս ուղղությունը զարգանալ ոչ միայն մարդկանց տեղափոխման, այլ նաև բեռների բնակավայրերի միջև 2 տոննա բեռների տեղափոխման, որը կարծում են ապագայում բավական մատչելի է լինում, նաև ավետների բանի ժամանակ, երբ որ ճանապարհներ կամ ուժեր վնասվում են, հեշտությամբ կարելի է ցանկացած բնակավայր որևէ արենային ապրանք եւ այլն հասցնել։ Հիմա տեսեք, եթե տենց է, մենք ինչ ենք ունենում, ինչ ունենք։ Մենք ունենք սոցիալի օթանավակայ, մենք ունենք ջերմուկի օթանավակայ, այստեղ թե ներքևը, թե վերևը այդ երկրորդ հարցը։ Մենք ունենք շինարարը, ճիշտ է, մենք ունենք գավառը, մենք ունենք ստեփանավակը, մենք ունենք, այսինքն նրանք, որոնք զուտ, գրեթե բոլոր փոշոր բնակավայրերում, այսինքն եթե հիմա սա ճշմարտություն է, կարան ոչ թե մեզ պետքա ոչ թե ենթադրենք 500 մետր, չգիտեմ ինչքան է ստանդարտը թռիչքի, այլ պետքա 100 մետր, այդ նշանակում է, որ այն ստանդարտ օթանավականի թռիչքողու գնով մենք կարանք 4-տեղ թռիչքողի սարքենք, եւ ես այն դեպքն է, որ մենք կարանք շանս ունենք առաջ անցնել պրոցեսից, եթե ակնհայտ է, որ ես զարգանալու է, եւ եթե մեծ օթանավականների պարագայում հլը կարող է երկար թեվի, սա նշանակում է, այս օթանավը ես սխալվեց 10 տեղանոց չի, ավելի փոքր է։ Հիմա 4 տեղանոց են, բայց իրենք մինչև 15 են պլանավորում։ Չէ, դա պարզ է, որ արդեն թռել է, որ արդեն թռելի չեն, արդեն տարբերակ չկա, ամբողջ աշխարհը սրանով հետաքրքրվում է։ ԻԿԱՕ-ն ասում է, դուք պետք է 27 թվականին կարգ ունենա երկիրը այս միսի թռիչքների համար, ունենա բաժին ավիացիայում, ես ձեզ տեղեկանք կուարգեմ, թե ԻԿԱՕ-ն… Եթե կետ տանենք, հիմիկվանից էլ հասկանանք ես ընկերությունը ինչ պլան ունի, շատ լավ, ասենք իրանք կարան ասեն, որ սերիական արտադրությունը սկսում ենք այսինչ թվից, մենք պատրաստում ենք դրան, ու կարող է պարզվի, որ մեր խնդիրը երրակի անգամ հեշտանում, ասենք ծախսա չէ, թռիչքուղի ոչ թե 300 մետր, այլ 50 մետր կամ 100 մետր, դա դերի ուրիշ ծախս։ Տեսականորեն կարելի է բոլոր բնակավայրերը հասանելիություն դարձնել։ Էդ եմ ասում։ Չէ, հենա այն ինչ որ ունենք, դա հերթով չենք կարելու միանգամից, բայց հերթով։ Հիմա Սիսանը արդեն որոշել է, որ Սիսանով գնում են։ Ջերմուկը ակնհայտ պետք է, Ստեփանավանը ակնհայտ պետք է, այսինքն հերրու կետերը։
հյուսիսում պետք է նայենք վերջը, այսինքն առաջնահերթությունները որոշենք, սինխրոնացնենք այս միջազգային պրոցեսի հետ մեր անելիքները, որպեսզի կարողանանք անել։ Նաև օֆրոդային տարբերակներ էլ են սարերում։ Այ այդ ծերասածը այդ որ սենց է իջնում իրան էլ պետք չի, այո, կարա ընդամենը ուղի շատ թե քիչ ուղի տեղը լինի։ Մեր ռելիեֆի համար շատ օգտակար կլինի։ Շատ լավ։